Ալխանյան ազգային գիտական լաբորատորիան կամ Երևանի ֆիզիկայի ինստիտուտը գիտական գիտահետազոտական կազմակերպություն է։ Հիմնական նպատակը գիտական հետազոտություններն են։ Մենք ունենք գիտական խմբեր, գիտական բաժանումներ, բայց դրան զուգահեռ համագործակցում ենք նաև ԵՊ-ի ֆիզիկայի ֆակուլտետի հետ, Հայ Սլավոնակյան համալսարանի հետ եւ ունենք նաև մեր որոշակի ուսումնական ծրագրերը։ Շուտով ունենալու են կրթական դրամաշնորներ կամ կրթաթոշակներ ուսանողների համար։ Հիմա մենք ունենք որպես պրակտիկանտ ուսանողներ, ովքեր բակալավրում են, մագիստրատուրայում են եւ ասպիրանտուրայում են, ունենք մագիստրատուրայի ծրագրեր, դա մեր ուսանողը կպատմի, բայց նաեւ կատարում ենք տարվա մեջ 1 կամ 2 անգամ բաս դռների օր փառատոններ, որտեղ ցույց ենք տալիս ֆիզիկայի հմայքը եւ տարբեր փորձեր։ Օրինակ մեր բաս դռներին մասնակցել են 3 տարեկանից սկսած երեխաներ, փորձում ենք այնպես անել, որ այդ փորձերը հասկանալի լինի փոքր երեխաներին։ Նախատեսում ենք ինտերակտիվ գիտական թանգարան եւ գիտությունաանիվների վրա նույն այդ թանգարանը, որպեսի տեղաշարժվի ու մարզերին էլ հասանելի դարձնենք, որպեսի սեր առաջացնենք գիտության նկատմամբ։ Հուսում ենք, որ այդ մեր գաղափարը կյանքի կոչքը կոչվի այս տարի, արդեն առաջին քայլերը արել ենք։ Ուսումնական ծրագրերի մասին կասի ուսանողները։ Հանյանի անվան ազգային գիտական լաբորատորիայում կա ասպիրանտական ու մագիստրոսական ծրագրեր։ Մագիստրոսական ներկապահին կա 1 ծրագիր, միջուկի եւ տարական մասնիկների ֆիզիկա ծրագիրը, բայց հետո ունենալու ենք նաեւ տեսական ֆիզիկա մասնագիտացում։ Վարձավճարները սկսվում են մոտ 200 000-ից, իսկ ասպիրանտական ծրագրերը երկուսն են՝ տեսական ֆիզիկա ու միջուկային տարական մասնիկների եւ տիեզերական ճառագայթների ֆիզիկա մասնագիտացումներով։ Իսկ ընդունելությունը կատարվում է կառավարության համապատասխան որոշմամբ ասպիրանտուրայի եւ դոկտորանտուրայի ընդունելության կարգի մասին։